Խելացի լուծումներ բարդ խնդիրներին, կառավարության եւ ՄԱԿ-ի աննախադեպ նախաձեռնությունը։ Նորարարական կենտրոնի հիմնական դերը կլինի ներգրավել աշխարհում առկա ինովացիոն տեխնոլոգիաները եւ փորձը բազմաշերտ խնդիրների ասիմետրիկ լուծումներ տալու համար։ Կենտրոնը կօժանդակի երկրի տնտեսական զարգացմանը։ Պարզ ասած, կայուն զարգացման կենտրոնը կլինի Հայաստանի զարգացման մղիճուժը։ Կայուն զարգացման նպատակների իրագործումը սկսվում է Հայաստանից, ինչպես կաջակցի կենտրոնը Հայաստանին դառնալ ավելի բարեկեցիկ եւ ավելի զարգացած երկիր։ Մենք առաջիններից ենք, որ նման կենտրոն ենք ստեղծում։ Նման կենտրոն առաջիններից չենք, առաջինն ենք։ Նախցյոք այս կառույցը հարկատուների հաշվին է գործելու։ Ոչ, պետ բյուջեից գումար չենք ստանալու։ Ինչ են բոլորը ուզում դառնան իրավաբան կամ ինչ են ուզում բոլորը դառնան տնտեսագետ։ Ոնց եք ազդելու մարդկանց որոշման վրա։ Մարդկանց որոշման վրա ազդելու խնդիր չկա, կամ մարդկանց ներկայացման խնդիր։ Տվյալների վերլուծությունը շատ կարևոր է, շատ կարևոր է։ Դուք որտեղից եք տվյալներ հավաքագրելու եւ ինչ ոլորտների մասով։ Շատ կարևոր աղբյուր կա, որ մենք մեծապես օգտագործելու ենք մեր գործառույթներում։ Դա մեր քաղաքացու հետ մաքսիմալ շփումն է։ Մեր առավելությունն ու բացառիկությունը մրցակցության մեջ ո՞րն է լինում։ Մենք պետք է լինենք ավելի արագ, ավելի արդյունավետ։ Իսկ ինչ ունենք մենք, որ չունեն մնացածը։ Մենք ունենք մարդկային ռեսուրս, որը ամենակարևոր ռեսուրսն է Հայաստանում։ Իրականում ամեն ինչ մեր ձեռքում է։ Թեյի հայկական երանգները, ընտանեկան բիզնեսը լուրջ հայտ կարող է ներկայացնել միջազգային շուկայում։ Ոչ ոք չէր հավատում, որ սա կդառնա բիզնես, անգամ իմ ընտանիքի անդամները բոլորը դեմ էին, բայց ես ամեն ինչ արեցի, ապացուցեցի, որ ես կարող եմ։ Հրապարակումը դիտեք ուրբաթ օրը 19:30-ին։